Երեկ մետրոյում Նիկոլ Փաշինյանի արկածները որոշակի տրանսֆորմացիայի ենթարկվեցին այսօր, ինչը մեդիայում արտահայտվեց իշխանության հետ աֆիլիացված լրատվամիջոցների, օգտատերերի եւ հավաքական առումով իշխանական քարոզչության հարձակումներով։ Այդ հարձակումները ուղղված էին ոչ միայն մետրոյում Փաշինյանի հանդիպած արցախցուն Արմինեին, այլ ողջ արցախցիներին։ Սա իշխանությունը դարձրեց իր համար հերթական առիթը, պատրվակը արցախցիներին եւս մեկ անգամ թիրախավորելու, արցախցիների նկատմամբ ատելություն, թշնամանքը մեծացնելու եւ Նիկոլ Փաշինյանի համար առհասարակ այս մոտեցումը դարձել է իր կառավարման հիմնական նարատիվներից մեկը։ Հասարակությանը նոր բաժանարար գծերով տարանջատելու եւ միմյանց միջև թշնամությունը տարածելու մոտեցումը ուղեկցել է Նիկոլ Փաշինյանին ողջ իշխանության ժամանակահատվածում։ Մեր հասարակությունն իհարկե երեկ եւ այսօր իր դիրքորոշմամբ, իր կեցվածքով մերժեց իշխանության հարձակումները, ոչ ասեց իշխանության մեր հասարակությանը հերթական թշնամանքին տանելու մոտեցմանը, եւ ես վստահ եմ, գալու է օրը, որ մեր հասարակությունը ոչ է ասելու այս իշխանության կառավարմանը։